Ժողովուրդ ջան, նայեք, ինչա կատարվում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ազգային ժողովում երդման օր է, հանդիսավոր երդման օր է նշանակված, ու այդ երդման ժամանակ ընդդիմությունը ընդհանրապես ոտքի չի կանգնում։ Դա ընդդիմության միակ բարի քայլերից մեկն է, որ ինքը ոտքի չի կանգնել։ Միակ նորմալ ու դրական արարքն է, որ արել է ընդդիմությունը այսքան ժամանակ։ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմությունը երդում եթե չի կերել, դրա համար բերեք Հայաստանի ընդդիմությանը չքննադատենք, այլ գովաբանենք, որովհետև Հայաստանի ընդդիմությունը չի կարող երդում ուտելով հանդերձ եւս մեկ անգամ խեղաթուրի ու խայտառակի Հայաստանի Հանրապետությունը, պետականությունը, մեր ազատ ապրելու իրավունքը, ժողովուրդ ջան։ Այսօր Հայաստանի Հանրապետության ամբիոնից տարբեր տեսակի ղաղբակույթեր են հավաքվել, տարբեր տեսակի, մեկը անչափահաս մալալետկա գոռում է՝ ես զինվոր եմ էլե, խնդրում եմ հարգեք ինձ, որովհետև ես զինվոր եմ էլե։ Հայաստանի Հանրապետության ամբիոնից մեկը գոռում է՝ ուր ա մեր սրբազան, ուրեմն անդրադառնամ զինվորի պատասխանին առաջուց, թե անդրադառնամ սրբազանի պատասխանին։ Ուրեմն սրբազան գոռացողները սրբապիղծներ են։ Որ սրբազանին եք պահանջում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնում նստած լինի։ Հիմա կարճ կոնկրետ անդրադառնամ ձեզ այն սրբազանի, որ Հայաստանի Հանրապետության մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության Սուրբ Էջմիածնի սրբապատկերները, Էջմիածնի եկեղեցու սրբապատկերները հանել է ու Սամվել Կարապետյանի կնոջ սրբապատկերն ա կպցրել, իրա համար դա ա սրբապատկերել է։ Այդ քահանային եք պահանջում Հայաստանի ազգային ժողովի ամբիոնում գնա օրհնի։ Նա օրհնելու է Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր դաշտի թալանած, կողոպտած համակարգը մենակ օրհնելու է դա։ Իսկ այն մեկը, որ ասում է՝ ես զինվոր եմ էլե, ինձ հարգեք, կներեք, դու որ զինվորն ես եղել։ Այն, որ Սամվել Կարապետյանի հետ, այն, որ Ներսիկ Իսպիրյանի հետ, այն, որ Դոդի Գագոյի մանգլավիկների հետ Հայաստանի Հանրապետությունը ողողված էր արնաշաղախ հերոսների աճյուններով, մարմիններով, դիակներով, դուք կանգնած «Զարթնիր, լաո» եք երգում, դուք այդ տեսակ ընդդիմադիր եք եղել, թե այդ տեսակ զինվոր եք եղել։ Հայաստանի Հանրապետությունը դուք դարեր ի վեր խեղաթուրել եք, կեղեքել եք, ապականել եք, ու այսօր եկել է ձեզ կզացնելու, ձեզանից բռնագանձելու այն ամեն ինչը, ինչ որ դուք 36 տարի մեզանից կողոպտել ու թալանել ու բռնագանձել եք։ Դու մեզնից բռնագանձել եք մեր ազատությունը, խեղաթուրել եք մեր մանկությունը, խեղաթուրել եք 36 տարի Հայաստանի Հանրապետության հայի խաղաղ ապրելակերպը։ Դուք Հայաստանի Հանրապետությանը բերել եք արհավիրք, անդառնալի պատերազմ, բարև մեռնեմ ջանին։ Ինչ ասես արել եք, ու այսօր դուք կայնած խոսում եք, ձեզ պաշտպանող համակարգը պոռնիկաբանական ինստիտուտ է։ Դուք Հայաստանի Հանրապետությունում արդեն դադարեցրեցիք Հայաստանի Հանրապետությունում Արցախի դրոշը, այն փոքրիկ դրոշները ծածանել ազգային ժողովի ամբիոնում, որովհետև դուք էլ փրկիք պրծաք Արցախը։ Դուք հիմա բոզի վաստակների սաստավ կազմած եկել եք փրկելու Դոդի Գագոյի ունեցվածքը։ Հայաստանի Հանրապետությունում Դոդի Գագոյի սեռական աշխարհից տեղյակ ա եղել միայն ու միայն Հայաստանի Հանրապետության ամենագլխավոր կաչաղակը, որը տարիներ ի վեր Հայաստանի Հանրապետության պետական համակարգում ծառայել է որպես միջազգային պրոստին, սավան, փռվել է բոլորի տակը, նրա անունն է Նաիրա Զորաբյան։ Դուք այսօր եւս մեկ պոռնիկ այդ ամբիոնից բերել եք, իջացրել եք, բերել եք, մտցրել եք այդ ամբիոնի մեջ եւս մի պոռնիկ, որի անունն է Արիաննա։ Խոսում է Դոդի Գագոյի ֆիթնես կենտրոնում մի մարզիչի մասին, որը շատ մեծ հարգանք է վայելում Հայաստանի Հանրապետության, պետականության, իշխանության եւ գրագետ ժողովրդի կողմից։ Խոսում է այդ մարզիչից ու ասում է՝ դու ունես երեխաներ, դու պետք է ունենաս Աստված քո մեջ, հոգի քո մեջ։ Կներես, Արիաննա ջան, Հայաստանի Հանրապետության միակ սեքսաշաղախ վաննա, ով հասել է, քո մեջ թաթախվել է, Արիաննա։ Դու այսօր խոսում ես սրբությունից, մարդկանց ուղղություն ես ցույց տալի, որ դուք ունեք երեխաներ։ Բերեք հələ որպես մայր, որպես կին, որ ոչ բարով հղիացել ես, չոքել երեխա ես բերել ոչ բարով։ Այդ պրոցեսը պիտի ամեն մեկին չտրվի։ Ի վերուստ դա չի կարելի տալ բոլորին։ Դա սխալ է։ Դու այսօր խոսում ես, տղամարդուն ասում ես, որ բանա, երեխեք ունես։ Կներես, Արիաննա ջան, ուր են քո երեխեքը։ Քո երեխեքը որ երկրում խլվեցին քո ձեռից ու քեզ զրկեցին մայրական իրավունքից, այդ վաստակավոր պոռնիկ, ու դու այսօր ի հայտ ես գալի Հայաստանի Հանրապետությունը խեղաթուրած, խայտառակած, Հայաստանի Հանրապետության երեխու, բնակչի մանկությունը խլած Դոդի Գագոյին, ասում ես, որ ինքը որս տղա է։ Կներես, քեզ ա բախտ վիճակվել պառկես նրա տակը եւ դենկա ես արել նրա որսությունը եւ քու հետ ունեցած անփորձությունը։ Դա քո խնդիրն է։ Դու դրանով ցույց ես տալի քո մակարդակը։ Փաստորեն դու Դոդի Գագոյի հետ էլ ես եղել, որ որոշել ես էլի նրա որսությունը։ Ու այդ ամեն ինչը ինչ որ խլվել է Դոդի Գագոյից, բոլորը հետ է վերադարձվելու։ Դոդի Գագոն ինչ որ կառուցել է, ինչ որ կերտել է Հայաստանի Հանրապետությունում, քաղաքի են ամենաբանուկ հատվածներում, խեղաթուրել է ինչ որ մեկի երեխու խաղահրապարակը, խաղալու պրոցեսը, խեղաթուրել է Հյուսիսային պողոտայում 90 տարեկան տարեցներին դուրս շպրտելու, խաղաղ ապրելու պրոցեսը։ Դուք այսօր կանգնել եք, Դոդի Գագո եք պաշտպանում, դա ձեր խնդիրն է։ Բայց այն, որ դու խոսում ես մայրությունից, որի մեջ չես եղել, խոսում ես նամուսից, որի մեջ չես եղել, խոսում ես թասիբից, որի մեջ չես եղել։ Մայրությունից խոսալուդ քո պատասխանը՝ պոռնիկ, մայրական իրավունքից զրկված ես։ Թասիբից խոսալու քո պատասխանը՝ փչացած, ձեր գյուղից վտարված ես։ Ազգից, նամուսից խոսալու քո պատասխանը՝ անբարոյական, մայրական իրավունքից զրկված լինելու քո փաստացի ապացույցները, դու ընդհանրապես խոսալու իրավունք չունես։ Դու քաղաքական դաշտում նախկին իշխանությունների ներկայիս գործող գումարներով քաղաքական դաշտ բերված մի հատ սեռակույտ ես, որը ամեն ինչից կարաս խոսաս։ Ազատ, պարզ, համառոտ սեռակույտ ես։ Քո ճակատին գրած է Արիաննա, անկախ սեքսի վաննա։ Քո ճակատին էդ է գրած։ Պարզ, համառոտ ես քեզ ասում եմ։ Դու այնքան ստոր ես, որ ասում ես Դոդի Գագոյի նման որս տղա չկա։ 99 տարեկան պապս էլ հողի տակից, որ այդքան Վիագրա խմած գա, հաստատ քումա Դոդի Գագոյից լավ տղա կլինի։ Էս քո պատասխանը։ Իսկ այն մանգլավիկները, որ Սամվել Կարապետյանի ֆինանսների ներքո Ռուսաստանի Դաշնությունից բեռնաթափվեցին Հայաստան, որպես Պուտինի ձեռքով բեռնավորված աղբեր ու եկել են այսօր մտել են մեր քաղաքական դաշտ ու որոշում են, որ իրանք այդ քաղաքական դաշտում անելիք ունեն։ Դուք այդ քաղաքական դաշտում ընդամենը շներ եք։ Դուք պայքարում եք այդ քաղաքական դաշտում հաչալու, ոսկորի ու աշխատավարձի համար։ Ուստի ես պարոն Փաշինյանին, իմ պետությանն ու պետականությանը, իմ կառավարական համակարգին պահանջում եմ Հայաստանի Հանրապետությունում կլինի դիմադիր, կլինի ընդդիմադիր, թե կլինի նախկին փալաս, եթե նա գրավել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շեմը մտնելու իրավունքը, ուրեմն բարի պիտի լինի ծառայի Հայաստանի Հանրապետության բնակչությանը, հասարակությանը, իշխանությանը, զարգացմանը եւ բարգավաճմանը, ոչ թե խեղաթուրմանը։ Իսկ ուստի չծառայելու դեպքում բռնի ուժով դուրս շպրտել այդ թափոններին։ Այսօր Նարեկը կանգնել է, Կարապետյանն ինչ գրող է, խոսում է, ինչ ես խոսում, արա, ինչ ես խոսում։ Կանչի Սամվել Կարապետյանին քո հորողբոր որդուն, այդ էշի մորթուն, տար ձեր տուն, մորիցդ բռնած, թող հաշվի 1, 2, 3, 4, հորողբորդ կնանոնցը, հորքուրներիդ հարսներին, ազգային ժողովի ընդդիմադիր դաշտի բոլոր կայնանց, բավարարի ու ասի, ընտրություններում չհաղթեցինք, բայց գոնե այս խոստումներից մեկը պիտի անենք։ Դուք այս լեքսիկոնով եկաք հանդես, եկաք Հայաստան, բեռնաթափվեցիք ու եկաք իշխանական դաշտ, որ այսօր գզվռտոցը սկսեք, բայց դուք լավ հիշեք, Հայաստանի Հանրապետության պետականությունը, պետական համակարգը, ազգային ժողովի ամբիոնում նստած բոլոր ՔՊ-ականները ձեզ այն տեսակ պորտատեղադրում են անելու եւ նրանցից դուրս սոցցանցերում, տարբեր հարթակներում բոլոր այն բլոգերները, ով որ պայքարել է հեղափոխության պատերազմի օրվանից այս իշխանության, այս զարգացման պրոցեսի համար ու հասել է այդ զարգացման պրոցեսին։ Դուք ընդամենը Պուտինի բարձր հովանի ներքո Հայաստանի ազգային ժողովի ամբիոն բեռնաթափված թափոններ եք, քաղաքական թափոններ։ Այն մալալետկեն ասում է՝ ես զինվոր եմ եղել հարգանքով, այս ժետոնով շահած բոզի վաստակ Հայաստանի Հանրապետությունում 3000 զինվոր դառավ հաշվանդամ, 4000 քանի ընտանիք դառավ սգաշաղախ, մենք ոչ մի սոցցանցերում, ոչ մի հարթակներում քեզ չտեսանք։ Մի անգամից տեսանք ազգային ժողովի ամբիոնում, այդ որ այդպես լավ քաղաքականություն էիր վարում Սամվել Կարապետյան, քու մալալետկա այդ թիմին տարել ես լցե ազգային ժողով, ես քեզ ուստի խորհուրդ կտամ, Աշտարակի, քաղաք Աշտարակի քո շտաբում լիքը լավ տղերք, լիքը լավ տղերք, շրջապատից էլ կդրվեցին, իրանց մանկական ընկերներից էլ կդրվեցին, անցան քու նման դիշովքի ոռը պահեցին, կեսն էլ խաղաղությամբ հանգչում են Հայաստանի Հանրապետության բանտերում ու քո միակ շտաբն ա եղել, որ գումար չի ֆռացել այդ օրերին, թե դրանից զատ տվել ես, չես տվել, մուրու քո գլուխը տված կլնես, բայց այդ օրերին մի հատ գումար չի ֆռացել ու լիքը լավ տղեր կորցրեցին իրանց աշխատանքները պետական համակարգում, իրանց կանանք կորցրեցին բարձր պաշտոններ, խորհուրդ կտամ այդ տղերքին էլ տանես դնես ազգային ժողովը, են քու տարած ղաղբեկի կողքը, որովհետև էս Աշտարակի տղերքը, ի տարբերություն քու տարած ղաղբեկի, մի բան բարի ու լավն են, կարևորը լավ տղա են, լավ տղա։ Շատ շատերը, կարաս նրանց էլ տանես առաջ, նրանց էլ տանես առաջ, որովհետև դու նրանց ներկան, անցյալը, ապագան արդեն իսկ խեղաթուրել ես, արդեն իսկ խեղաթուրել ես։ Իսկ իշ մնում ա Սամվել Կարապետյան, ասված այդ համակարգը, որ եկել ա նստել ա տե, դու տե անելիք չունես։ Դու ընդամենը շուն ես պտի հաճաս ու իմ շատ սիրված հարգված Ռուբինյանն էլ այդ ամբիոնից քեզ ոսկոր ա գցելու, Կոնջոյանն էլ ա քեզ ոսկոր շպրտելու, Պապոյանն էլ ա քեզ ոսկոր շպրտելու ու լիքը-լիքը մարդիկ։ Ու դուք հիշեք, դուք Հայաստանի Հանրապետությունը եւս մեկ անգամ չեք կարենալու խեղաթուրեք։ Դուք պարտված քաղաքական թափոններ եք, որ ներխուժել եք ազգային ժողովի դահլիճ։ Ձեզ ասում եմ, սիրելի արցախցիներ, բաց արեք ձեր հոգնած կոպերն ու տեսեք, Արցախը պայքարեցին, պրծան, Արցախը պայքարել են, որ տան տվել են, պայքարել են, որ Արցախի զինվորը բնակիչը դառնա անօթևան, հասել են դրան, պայքարել են, որ Արցախի ժողովրդին ցույցի մատերիալի տող օգտագործեն, հասել են դրան։ Այսօր դուք էլ իրանց պետք չեք։ 5 տարի դուք էլ իրանց պետք չեք։ Արդեն ձեր Արցախի դրոշները հանել են, շպրտել են բանից, այդ ամբիոնի վրայից։ Սրանք քաղաքական խայտառակություններ են, քաղաքական խայտառակություններ։ Ամենավերջի դիշովկա համակարգն է, ժողովուրդ ջան։ Ինչ եք քամակներովը ձեն անում ազգային ժողովի ամբիոնից։ Ուր են ձեր են լիդերները, որոնց մականունները կարելի է կոչել ոչ թե լիդեր, այլ ջրազրկված պիդր։ Ուր են, ուր են, ուր են ձեր Սաղաթելյան, Մաղաթելյանները, այն որ ձեր Սամվել Կարապետյանի, ձեր Դոդի Գագոյի թիմով բան էին, թեկնածուներ էին, ուր էին, ազգի դավաճանության կնիքը ճակատներին կպած, կպցրած, սրոգն էլ վզներին խփած, այսօր բանտերում խաղաղությամբ են հանգչում։ Դուք այսօր եկել եք Հայաստանի Հանրապետության ամբիոնից գոռում եք Սրբազան, որ Սրբազանի մասին ա խոսքը, քեռագին դոմփող, Դոդի Գագոյի, Սամվել Կարապետյանի կնոջ նկարը, Հիսուսի նկարը պատից հանող, Սամվել Կարապետյանի անտիկվար կնոջ նկարը պատին խփող, այդ քահանաների, այդ ինչ քահանա ա, դա քահանա ա, 3000 զոհված զինվորի տնից որևիցե մեկի տուն մտել ա, ասել ա զավակս, հանդարտվիր խաղաղությամբ, ասել ա հանգչիր խաղաղությամբ, ասել ա գնացել ա Եռաբլուր մի օր պատարագ տա, ինչի քահանա ա, ծուխը մեզ, փողը ձեզ։ Այդ մեր դիակների հիման վրա մեր ընտանիքներում տեղի ունեցած հեր, մեր տատի, պապի վաղաժամ, անժամանակ մահերի դիմաց նրանք ձեռք են բերել բենզակալոնկեր, հեկտարով հողեր, չգիտեմ, գազի զապրավկաներ, ու դա համարվում ա քահանա, դա համարվում ա քահանա, դրանք սրբապիղծներ են, դրանք սրբապիղծներ են։ Մեր Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում սրբազան ասված այդ տականքը, որը գրավել է մեր Սուրբ Էջմիածինը, նա պղծել է Էջմիածնի եկեղեցու հատակից մինչև խաչի գագաթը, մինչև խաչի գագաթը, այդ ամեն ինչը օգտագործել է որպես բիզնես կլաս, եկամտի աղբյուր։ Ու դուք այսօր Հայաստանի Հանրապետության ամբիոնից ազգային ժողովի պահանջում եք այդ թափոնին, դրան էլ ենք մաքրելու, դրան էլ ենք ապամոնտաժելու, դրան էլ ենք հասնելու։ Կհիշեք, կտենաք ու կպատկերացնեք։ Ձեզ ընենց ենք անելու, որ տեսանելի, հասանելի ու շոշափելի լինի։ Ու խորհուրդ կտամ այդ ամբիոնում վերընկածներդ հարգեք արցախցիներին ու այն փոքրիկ դրոշակտորը, որ թողել էիք Արցախից, բերեք ու հետ տնկեք այդտեղ, որովհետև այդ մարդիկ եւս 5 տարի հետո որպես ցույցի մատերիալ էլի ձեզ պետք են գալու, էլի ձեզ պետք են գալու, բայց դուք Հայաստանի Հանրապետությունում անելիք ու անելու ոչ մի ուժ չունեք ու չեք էլ հասնելու դրան։ Դուք այսուհետև Հայաստանի Հանրապետությունում ընդամենը քաղաքական դիակներ եք, Ռուսաստանի Դաշնությունից բեռնաթափված աղբակույտեր եք, աղբակույտեր բառից բուն իմաստով։ Հայաստանի Հանրապետության այս պրոցեսը նորմալ ապրելու, անկախ ամեն ինչից, այս անդառնալի առավիղ պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը էթում է դեպի ծաղկունք, Հայաստանի Հանրապետությունը զարգանում է։ Հայաստանի Հանրապետությունում գյուղերում, մարզերում, քաղաքներում, շրջաններում, բոլոր տեղերում լինում է ամսվա մեջ մի անգամ գոնե մի միջոցառում։ Ապարանը անտեսված էր, մարդիկ գնում էին Թալին, Լեննականցին գնացել էր Թալին, Գյումրեցին, ասել էր աղբեր ջան, մեր գեղի գերեզմաներն ավելի աշխուժ է, քան ստե ձեր Թալինը։ Այսօր բոլոր տեղերը զարգանում ու ծաղկում է, զարգանում, ու դուք էլ երբեք չեք կարենալու մեր այդ լավ ապրելու պրոցեսը, մեր վաղվա գալիք սերնդի ապրելու պրոցեսը մեզնից խլեք ու խեղաթուրեք։ Դուք ընդամենը քաղաքական դիակներ եք, նախկին իշխանությունների վիլլաների, փողերի հաշվին հաչացող շներ եք, որը պիտի մնաք ամբիոնում անպայման։ Այդ բոյկոտող կողմն էլ շատ կարևոր է, որ ներկայիս գործող իշխանությունը ըստ պահանջի ոտերը սրբելու տեղ ունենա ձեր նման դիշովկեքի վրա, բառից բուն իմաստով դիշովկեքի կույտ եք, դիշովկեքի կույտ, ասել եմ, դուք Հայաստանի Հանրապետությունը խեղաթուրելու խայտառակել եք։ Դուք այսօր որ սվսվում եք Դոդի Գագոյի համար, սվսվում եք նրա համար, որովհետև դուք այդ ամբիոնից օգտվել եք, դուք այդ աղբյուրից օգտվել եք, դուք նրան են սատկացրած առյուծներից անգամ փող եք կերել։ Դուք ամեն ինչ արել եք Հայաստանի Հանրապետությունը ապականելու համար, Հայաստանի Հանրապետությունը դուք էլ այլևս ոչ կարաք ապականեք, ոչ կարաք խեղաթուրեք, ոչ կարաք խայտառակեք եւ ընդհանրապես ինչ որ մի հատ լումա ներդնեք, թե ֆիզիկապես, թե բարոյապես, թե ընդհանրապես։ Դուք անելիք չունեք Հայաստանի Հանրապետությունում։ Դուք Հայաստանի Հանրապետության գործող իշխանության շներն եք, որ պիտի նստեք հակառակ վանդակում ու հաչաք։ Հաչաք, երբ որ հարմար լինի, այդ ամբիոնից պետական գործող համակարգը ձեզ ոսկոր կշպրտի։ 5 տարի եւս անիմաստ հաչալու եք։ 5 տարի եւս անիմաստ հաչալու եք։ Այսքանը ձեզ ու գիտակցեք, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանության կողքին կանգնած է բազմահազարանոց գիտակից ժողովուրդ, բազմահազարանոց գիտակից ժողովուրդ։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք։ Բոլորդ եթե ինձ գրեք, ես տեսնելու եմ, բայց ես չեմ կարողանալու պատասխանեմ, հարազատներս։ Գրվելու հատվածը բլոկված է իմ մոտ, հասկացեք, սիրելի ընկերներ, ոչ մեկից չեմ անտեսում, սիրում եմ, հարգում եմ։ Գրեք իմ մյուս էջով, որը նորից Ավագյան Ռուստամ ա, ու գլավնի նկարը ես եմ, 16 շապիկը հագս, բուկլետը ձեռս, սենց ներկայացնեմ, որ ձեր համար պարզ ու հասանելի լինի, ընկերներ ջան։ Բոլորի հարցերին կանդրադառնամ, այսուհետև քաղաքական դաշտ ներխուժած թափոնի պատճառով ես ավելի շուշուտ եթերներ դուրս կգամ։ Բոլորիդ շատ սիրում, հարգում ու կարոտում եմ, ընկերներս, լավ մնացեք, բարի գիշեր։